Հրապարակ վելուց հետո ես ոստիկանությունից ստացա հեռախոսազանգ, քանի որ այս օրերին մենք աշխատում ենք տնից, բնականաբար չենք գնում աշխատավայր, ինձ հեռախոսով ուղղակի ոստիկանության ներկայացուցիչը ասաց, որ հեռացրեք կայքից այդ հրապարակումը, որ սա 500 000 դրամ է. Հայաստանի իրավիճակի գնահատումը բոլորովին չէր ենթադրում որևէ խստացումներ, կարելի էր ընդհանրապես առանց սահմանապատումների կարծումը հնարավորություն տալ լրատվամիջոցներին աշխատել, իսկ եթե նույնիսկ որոշակի սահմանապատումներ մտցվում էին, նրանք բավականին փափուկ և որևէ տեղեկությունների տարածման սահմանապակում չընդհատեին, ուղղակի որոշակի պարտադրություն կարող էր լինել պաշտոնական տեղեկությունների հաղորդման առումով։ Հարվածով կառավարությունը ջուրը գտեց այն ձեռքբերումները, որը ունեին հետհեղափոխական շրջանում քաղաքական ոլորտը։ Հարկ ասում, որ այդ սահմանափակումները երկար չտևեցին, այն փոփոխությունները, որոնք որ իրականացվեցին, դարձում են, որ բավականին հարմար իրավիճակ է ստեղծվում նախամիջոցների գործունեության։ Մամուլը միանգամից թիրախավորվեց պարետատան կամ իշխանությունների կողմից, որը շատ քիչ երկրներում տեղ ունեցավ, և երկրորդը ես կկոչեմ կառավարման անփորձություն, ինքնահավանություն իշխանությունների կողմից, երբ որ չէին հասկանում ինչի մասին է խոսքը, և այնքան հեղեղուկ ձևակերպումներ էին տվել արտակարգ դրության մասին այդ որոշման մեջ, որ և իրենք չէին հասկանում, թե ինչպես մամուլը պետք է աշխատի, և մամուլը դժվարություն ուներ աշխատելու։